Հնարավոր է նույն օրինակ վաղը Սեզանից յուրաքանչյուրը չլինի ազգային ժողովի նիստերի դալիճում, առանց անձեռմխելիության աղթարման ուղակի լինի կալանավորված։ Ես ուզում եմ զուտ ֆիքսենք, որ մեր գործընկերները, պարոն Զաքարյանը, պարոն Սարգսյանը, ոչ թե բացակայում են, այլ պատանդի կարգավիճակում են։ Ես ուզում եմ նաև հնչեցնել կանոնակարգ օրենքի պահանջը, որ ազգային ժողովը նախագահողի նախաձեռնությամբ կարող է, իսկ առանձին դեպքերում պարտավոր է, ազգային ժողովի կազմակերպման հարցերով որոշումներ կայացնել։ Մեր գործընկերները, ֆրակցիայի ղեկավարը, մեր ֆրակցիայի անդամները ներկայացրեցին խնդիրը։ Հիմա եթե մյուս խմբակցությունները, մասնավորապես իշխող խմբակցությունը, նախանձախ խնդիր է, հիմա առաջարկում ենք, եթե անհրաժեշտություն տեսնում եք, որ միանաք այս պահանջին, հենց հիմա, որպես խմբակցության քարտուղար, պահանջում եմ, օգտվելով 63-րդ հոդվածով կանոնակարգի, ըստ որի քարտուղարի պահանջով հայտարարվում է մեկ ընդմիջում 20 րոպե տևողությամբ։ Օգտագործենք այդ հնարավորությունը, որպեսզի թե քաղաքական ուժերը ներկայացնող խմբակցությունները եւ նաեւ դուք կազմակերպենք մեր երկու գործընկերների ազատ արձակումը կամ այդ ուղղությամբ պարլամենտի անելիքները, այդ թվում չի բացառվում գլխավոր դատախազին ազգային ժողով հրավիրել եւ նրանից պարզաբանում ստանալը։ Այս պահին պահանջում եմ կանոնակարգի 63-րդ հոդվածի համաձայն ընդմիջում 20 րոպե, որը պահանջ է։ Մենք Հայաստանի Հանրապետության 270,000 քաղաքացիների անունից ստացել ենք մանդատ, եկել ենք այս խորհրդարան մեր պայքարը շարունակել։ Մեր պայքարը ուղղված է հանուն Հայաստանի, հանուն Արցախի, հանուն հայ ժողովրդի իրական ապագա։ Հաստատեցի ազգային ժողովի նախագահի ընտրությունները ակնհայտ համանդրության խախտմամբ են ընթանում։ Եվ դրա վերաբերյալ կարծում եմ, պարոն Մինասյանի խոսքից էլ էր դա հստակ, համանդրական դատարան համապատասխան դիմում ներկայացնելու գործընթացին մենք հետևողական ենք լինելու։ Պարզվում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի կապիտուլացիոն փաստաթուղթը պարզապես ծանր բան է։ Իսկապես այսինքն Հայաստանի Հանրապետության հազարավոր հերոս տղաների մարտիրոսումը, հայրենիքի կորուստը, մեր արժանապատվության տրորումը, որը մինչ օրս շարունակվում է թշնամական ուժերի կողմից առանց որևէ կոնկրետ դիմադրության, սոսկ ծանր բան է։ Իսկապես շատ հետաքրքիր կլինի, եթե դուք ուղղակի շատ հաճախ խոսում եք ժողովրդից, իսկապես փողոցում մարդկանց հարցրեք, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ծանր բան է, թե դժբախտություն է։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ծանր բան չէ, դա դժբախտություն է, որը իր մեջ առնվազն Հայաստանի Հանրապետության ժողովրդի ստվար զանգվածի կողմից դիտարկում է որպես դավաճանության տարեր պարունակող։ Մենք ունեցել ենք 44 օրյա ոչ միայն զուտ պատերազմ, այլ արհավիրք։ Ես խոսում եմ քաղաքական ուժի մասին։ Պարտված երկիր պարտություն վերած կապ չունի ինչ պատճառով ուժը չի կարող շարունակել ղեկավարել երկիրը, դա նոնսենս է, դա չի կարող լինել։ Որքան էլ ուզեք, որքան էլ մենք ուզենք անգամ, որքան էլ ամբողջ մարդկությունը մոլորակ ուզի, դա չի լինի, դրա համար այս վիճակը փոխվելու է։ Քաղաքական պրոցեսները բնական երևույթների նման են, լինում են անկախ մեր կամքից ու մեր ցանկությունից, այնպես որ շուտով լինելու է նոր իրավիճակ, քաղաքական նոր հոսանք է առաջանալու, որը գալու է փոխի այս իրավիճակը։ Այսօր մենք խոսում ենք նաև քաղաքական կապիտալի մասին։ Ուզում եմ ձեզ ասել և մեր գործընկերներին բոլորին ասեմ, որ քաղաքական կապիտալը Հայաստան դաշինքի ավելացել է։ Մենք սկսել ենք դատարաններից
սկսել ենք մինուսական վիճակից եւ հասել ենք ասենք այն տոկոսին, որ ունենք եւ նաեւ մասնակցություն ունենք ազգային ժողովում։ Ի տարբերություն քաղաքական մեծամասնության, ուրեմն քաղաքական կապիտալը, ասենք, չգիտեմ, քանի 70%-ից նվազել է 54%-ի, դեռ դա էլ քննության առարկա պետք է դառնա խորությամբ մտածելու դրա մասին։ Հայաստան Դաշնքի քաղաքական խորհրդի եւ Հայաստան խմբակցության անունից պատվում եմ Իշխան Սաղաթելյանի թեկնածությունը ներկայացնելու ազգային ժողովի փոխոսնակի պաշտոնում։ Դիմության տեսլականն է կերտել լիարժեք պետություն, որն ընդունակ է պահպանել հայ ինքնությունը, զարգանալ առաջ մղելով ազգային կենսական շահեր։ Երկրում գոյություն ունեցող համակարգային ճգնաժամը հաղթահարված չէ։ Հետևաբար մեր գնահատումները նույն են, օրակարգը անփոփոխ։ Այս իշխանությունը պետք է հեռանա։ Պայքարը շարունակվում է։ Մեր քաղաքական օրակարգը եւ նպատակադրումները սպառված չեն, եւ մենք քաղաքական պատասխանատվության լրջագույն պարտ ունենք։ Մեր այն 270 000 ընտրողներին, ովքեր իրենց ձայնն են տվել Հայաստան Դաշինքին, մեր պատասխանատվությունն իրականում ավելի մեծ է։ Մենք պատասխանատու ենք մեր հայրենիքի, մեր թանկ զոհերի, որոնց առաջ մենք խոնարհվում ենք, նաև 400 000 Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիների առջև, որոնց հուսահատությունը թույլ չտվեց գալ ընտրատարածք։ Սա մենք պետք է նաև արձանագրենք։ Եվ հենց այս պատասխանատվությունը պահանջում եւ հարկադրում է մեզ չդադարեցնել պայքարը եւ խորհրդարանական եւ արտախորհրդարանական։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 103-ը։ Քվեաթուփում առկա էր 103 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 5-ը։ Ձայները բաշխվել են հետեւյալ կերպ. Իշխան Սաղաթելյան, կողմ 49, դեմ 49։ Եթե ուզում եք, որ այս ամբյունից ես իբրև թեկնածու ձեզանից խնդրեմ, որ քվե տակ, չեմ խնդրելու։ Այս իրավիճակում, երբ որ երկիրը իրեն ձեռքով ավերել են, քանդել են, եկել են ձեզ տեղ պրիմիտիվ խաղերով, ուզում են ձեզ ապացուցել, որ ընդդիմությունը այնքան անմիասնական է, որ չի կարողանում իր իսկ թեկնածուի օգտին քվեարկել։ Խնդրեցի իմ գործընկերներին, որ տեղեկացնեն, թե ինչպիսին է եղել այդ անվավեր քվեաթերթիկը։ Տեղեկացնեմ, քվեաթերթիկում միաժամանակ նշված է եղել կողմեմ, դեմեմ, երկու սյունակներում էլ նշում է արվել։ Կողմեմ, դեմեմները բոլոր դեպքերում անվավերների կազմակերպված բնույթ ունեց։ Իսկ կազմակերպված բնույթ այս հարցում ունի շահագրգռվածություն մեկ կողմ, դա դուք եք։ Դա դուք եք, դա ակնհայտ է։ Թե դրանով ուզում էիք ինչ ասնեիք, որ Իշխան Սաղաթելյանը ձեզ ասեր, խնդրում եմ ինձ քվե տվեք, երկի չի խնդրելու։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 103-ը։ Քվեաթուփում առկա էր 103 քվեաթերթիկ, որոնցից անվավեր է ճանաչվել 2-ը։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Իշխան Սաղաթելյան, կողմ 64, դեմ 37։ Այսպիսով ազգային ժողովի նախագահի տեղակալը ընտրվել Իշխան Սաղաթելյանը։ Արցախի կարգավիճակի խնդիրը իմ խորին համոզմամբ դարձյալ պիտի վերադարձվի մեր պետության համայն հայության քաղաքական օրակարգ, օրակարգի գլխավոր խնդիր, որպես այս ավերումից մեր վերականգնումի հիմնակար։ Մշտական ազնաժողով ունենալու հենց հիմնական գաղապարը մեսիջն է, թե միջազգային հանրությանը, թե մեր բոլորիս, թե Սպյուրքին, որ ազգային ժողովը ունի այսպիսի սկզբունքային մոտեցում։ Մենք ձեզ Արցախ չենք վստահում։ Վստահեցինք, մենք տեսավ ինչով։ Դուք ասեցիք Արցախը Հայաստանը եւ վերջ, եւ տեղի ունեցավ, ինչ որ բոլորս տեսանք։ Ամեն դեպքում դուք իշխանություն եք եղել եւ հիմա էլ իշխանություն եք։ Սովորեք վերցնել պատասխանատվություն ձեր իշխանության օրոք տեղի ունեցած բոլոր եւ դրական եւ բացասական երևույթների համար։ Հետևաբար ես գտնում եմ,
եւ պնդում եմ, որ պետք է ստեղծվի Արցախի հարցով մշտական հանձնաժողով։ Հանձնաժողովը պետք է ղեկավարի ընդդիմությունը, այն ընդդիմությունը, որ իրականում գիտի Արցախի գինը, ճանաչում է Արցախը, սիրում է Արցախը եւ այն երբեք չի դիտարկելու որպես Ղարաբաղի տարածք։ Այս 8-րդ գումարման հանձնաժողովը, ազգային ժողովը, ուզենանք թե չուզենանք, ուղակի ծնունդն է այն ողբերգության, որ տեղի ունեցել Արցախում անցած տարի 44 օրյա պատերազմի արդյունքներով։ Ուզենանք չուզենանք, այս 8-րդ գումարման հանձնաժողովի ուսերին է մնալու այն հանգամանքը, Արցախը այնուամենայնիվ լինելու է անկախ եւ հայկական, թե ոչ։ Քվեարկության է դրվում պատիվ ունեմ եւ Հայաստան խմբակցությունների ներկայացրած ազգային ժողովի հանձնաժողովների թիվը, անվանումները եւ գործնեության ոլորտները հաստատելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Եվ այսպես կողմ 30 դեմ 0 ձեռնպահ 68 33 լավ կողմ 33 դեմ չկա ձեռնպահ 68 որոշումը չի ընդունվել։